Դերձորի մահաբույժ անապատներով անցած մի գերդաստանի մասին է մեր պատմությունը։ 100 տարի անց նշխարքի պես պահվող ընդամենը մի քանի էջ հուշագրությունը մեզ տանում է կորուսյալ մի երկիր, որի անունը Հայաստան է։ Մոմջանների ընտանիքը մեկն էր այն գերդաստաններից, որ կարողացան մասամբ փրկվել սպանդից, որ հետո ապրեն, արարեն, հիշեն, քանզի ամենակարող ժամանակի փորձությանը դիմանում է հիշողությունը չկորցրած մարդը, ազգը, ժողովուրդը։ Այս գերդաստանի ճակատագիրը հազարավոր հայ ընտանիք գերդաստաններ են կիսել, անապատներում թողնելով թանկագին անուններ, չծնված մանչեր ու երազներ, թողել են փոխարենը պահելով անփոխարինելին, հիշողությունը։ Հիշում է Արամ Մոմջյանը։ 1915 թվին 6 տարեկան էի, երբ եկան ու մեզ աքսոր հանեցին։ Շատ քիչ կհիշեմ հորս, որը Մարաշի երկաթգծի վրա աշխատեր։ Իրիկունը տուն գուքար թևի տակ հացի սոմոն մդրած։ Մորս ևս աղոտ կհիշեմ, ականջիս մեջ միայն իր խոսքերն են, մեզի դերձոր կտանին մերցնելու, գոնե մեր զավակները ազատվին։ Արամ Մոմջյանը այլևս երբեք էլ չտեսավ ծնողներին։ Դերձորի անապատներում նրանք էլ արժանացան 1.5 միլիոն հայերի ճակատագրին։ Մենք 3 եղբայր էինք։ Ես, Տիգրանը և Վահանը։ Վահանը կրծքի երեխա էր։ Մորս կաթը հուզում են չորցավ։ Այդ երեխան սովեն մեռավ։ Մնացինք ես և Տիգրանը։ Մեզ հրաշքով ազատեց թուրք տղամը Դուդու անունով, ով Քերուս տղայի Մարաշի գերմանական հիվանդանոցի գլխավոր բժիշկ Հարությունի սպասավորն էր։ Դուդուն իր էշի վրայի խուրջինի երկու աչքերուն մեջ մեզ դրեց, որ ետ տանի Մարաշ, Քերուս տղային հանձնի մեզ։ Ճամփին եղբայրը սկսեց լաց լինել։ Թուրք ժանդարմը լսեց երեխայի լացը, եկավ մեր էշի մոտ, տեսավ սիրուն երեխա է խուրջինի մեջ լաց եղողը, ուզեց վերցնի երեխային, բայց Դուդուին հաջողվեց մեզ փախցնել ու հասցնել Մարաշ։ Խուրջինը թաքստոց դարձնելով, թուրք Դուդուն փրկում է երկու եղբայրներին և վերադարձնում Մարաշ։ Մարաշում չաքսորված մեծ մայրն ու մորաքույրը իրենց խնամակալության տակ են առնում եղբայրներին։ Սակայն դժվարին պայմաններում չկարողանալով պահել որբերին, նրանց ստիպված հանձնում են որբանոց։ 1920 թվի հունվարի 21-ին, երբ սկսվեց Թուրքի և Ֆրանսիացու կռիվը, հայ կամավորներն էլ կմասնակցեին։ Մեր Մարաշի Գյումբետ և Ուղիճախ թաղամասերին մեջտեղը Սուրբ Սարգիս եկեղեցին կար։ Մեր թաղին ժողովուրդը հոն հավաքվեցավ։ Բայց մտածելով, որ հին եկեղեցին կարող է անապահով լալ, գիշերվա ժամը 1-ին որոշեցին տեղափոխվել ավելի ապահով տեղմը։ Ամենամոտիկը Բեյչալըմ որբանոցն էր։ Տուներուն պատերը ծակելով շատ ապահով հասան Բեյչալըմը։ Թուրքերը մտածեցին, որ փանոցին ջուրը դուրս են կտրեն, որ ծարավեն մեռնինք կամ երբ կրակի տան չկարողանանք ջուրով հանգցնել։ Բայց մեր մեջ մարդիկ կային, գիտեին, որ Բեյչալըմ որբանոցին մեջ են մսկիթին ջուրը կանցներ։ Փորեցին, ջուրին խողովակը գտան, որ պետք եղած ժամանակը հրդեհն ալ կրնանք մարել։ Փուրին փեղկը ճամփուն կողմն էր։ Թուրքերը քարյուղ լցրեցին և վարեցին փեղկը։ Իրենք վստահ էին, որ ջուր չունինք և հրդեհը կտարածվի։ Բայց մենք փուրին փեղկը վարվելու ժամանակ մեծով պստիկով անմիջապես բակի քարերը տարինք փուր և վարպետները փեղկի ներսեն պատմը շարեցին։ Թուրքերը չհասան իրենց նպատակին։ Փեղկին ետևեն տեսան բարձրացած պատը, զարմացան այդ հրաշքից։ Մենք մնացինք Մարաշի Բեյչալըմ որբանոցը միստր Լայմոնի գլխավորությամբ։ Որբանոցում եղած ժամանակ մեծերիս արհեստ կսովորցնեին դերձակություն, բուրդ մանել, թելով գուլպա գործել։ Օրին մեկը երկու թուրք ժանդարմ եկան մեր որբանոցը։ Մեր որբանոցին վերին հարկը հայերով դաս կառնեինք։ Մեր վարժապետը, պարոն Երջանիկը, մեզի ըսավ. «Շուտ հայերեն գրքերը պահեք»։ Պարոն Երջանիկը սկսավ թուրքերեն խոսիլ մեզի հետ և թուրքերենով մեզի նկատողություններ ընել։ 1924-ին որբանոցից դուրս գալով տեղափոխվում են Հալեբ, Սուլեյմանիե հյուղավան, մեծ մոր մոտ։ 1938 թվականին Արամը իր արհեստանոց խանութն է բացում Հալեբում։ 1946-ին ամուսնանում է Թագուհի Հալեբյանի հետ ու կարճ ժամանակ անց հայրենադարձվում ու հաստատվում Խորհրդային Հայաստանում
նոր զեյթուն թաղամասում։ Այստեղ էլ ծնվում են նրա երկու զավակները, Վահան և Զարեհ Մոմջանները, ովքեր էլ Արամ Մոմջանին պարգևում են 4 թոռ։ Կարծես կյանքը ընթանում էր բնականոն հունով, սակայն ճակատագիրն այլ բան էր որոշել։ 1989 թվականին Մոմջանները հաստատվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ինչպես 6 տարեկան հասակից 1915 թվականին աքսորվեցանք մեր ծննդավայր Մարաշեն, թողնելով մեր խաղողի այգիները, տուներնիս, այնպես էլ իմ խոր ծերության, 80 տարեկանի հասակից գաղթականի ցուպը բռնած, տատիկիս ու եղբորս հայրենի հողին հանձնած, գաղթեցինք Ամերիկա 1989 թվական հունիսի 21։ Արամ Մոմջանը ինքն իրեն հպարտ ու երջանիկ էր զգում ասելով. «Աստված ինձ փրկեց, որ մեզի չարիկ ընողներուց վրեժս առնեմ. Ես ազգային ու մարդկային պարտականություններս կատարեցի, իսկ տղաս նախագծողը լալով կառուցեց. Թուրքերը փլցուցին, ավերեցին, մենք կառուցեցինք, սորվեցուցինք, ուր որալ եղանք»։ Արամ Մոմջանը մեծ հայրենասեր էր, ազգասեր։ 1930 թվականին նա եղել է Հալեպի բարեգործական ընդհանուր միության անդամ, Սուրբ Գևորգ եկեղեցու հոգավարձուների ատենապետ, գանձապահ, իսկ հետո նաև լիազոր հոգավարձու։ Մասնակցել է Հայաստանի Գիտությունների Ակադեմիայի կողմից պատրաստվող Բարբարային Ատլասի Մարաշի Բարբարի գրառման աշխատանքներին։ Աշխարացրիվ հայության ամեն մի բեկոր մի պտղունց Հայաստան է։ Այսօր Մոմջանների գերդաստանի շարավիղները ապրում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում ու Արամ Պապի կառուցելու, արարելու և անցյալը երբեք չմոռանալու պատգամը պիտի փոխանցվի թոռների, այսօր նաև Ալեքս, Արեն, Սոֆի, Վահան ծորների միջոցով։ Մեր փոքրիկ հաղորդման մեջ հնարավոր չէր ներկայացնել ամենը։ Գողգոթայից մինչև հարություն, սա է մեր հավերժության գաղտնագիրը։